Հայտարություն Հայոց Վահանգ գնդի կողմից։ Հայոց Վահանգունդը հայտարարում է զինված դիմադրություն սկսելու մասին վարսկան աբեկչների դեմ, որոնք հարձակվեցին մեր ազգի վրա գործադրելով սպանություններ և կողոպուտ բնակավայրեր և ունեցվածքերի նկատմամբ։ Այդ ամենը կազմակերպվեց այն ուժերի կողմից, որոնք կատարածեցին 1915 թվի հայոց ցեղասպանությունը։ Ուզում ենք հայտարարել, որ այս գնդի ստեղծմանը հիմք հանդիսացավ համաշխարհային հանրության հանցագործ լռությունը հայ ազգի դեմ կատարածի արդիվ։ Մենք հայտարարում ենք մեր համերաշխությունը Սիրիայի բոլոր համայնքների հետ Սիրիայի տարածքային ամբողջականության պաշտպանելու համար։ Եվս մեկ անգամ փաստում ենք, որ մեր նպատակները հայ ազգի անվտանգության ապահովումն է ամենուր։ Եվ մենք կանենք ամեն ինչ դրա համար։ Հայոց Վահանգունդը խնդրում է համաշխարհային հանրությանը հասկանալ այն նախադրյալները, որոնց արդյունքում ստեղծվեց այս զորամիավորումը։ Մեր նպատակը միայն և միայն հայ ազգի պաշտպանությունն է, և կտրուկ դեմ ենք ամեն կարգի աբեկչության։ Գնդի զինվորները իրենց մեջ կրում են ազնիվ և իդեալական զինվորի կերպար։ Հայտարարություն համար 1 19-5 2014 թվական։